Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կուսակցությունների մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքների տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը ես ուզում եմ կարևորել այս օրենքի ընդունումը եւ միևնույն ժամանակ նշել մի կարևոր նախադեպի մասին ինչպես արդեն նշվեց պարոն Միրզոյանի կողմից այս օրենքը համահեղինակել են նաեւ 3 խորհրդարանական խմբակցությունների պատգամավորներ եւ նախադեպային առումով սա համարում եմ բավական դրական քայլ եւ կառավարություն խորհրդարան խորհրդարանական խմբակցությունների միջև համագործակցության ամրացման կարևոր քայլ օրենքի ընդունման կարևորությունը նաեւ կախված է նրանից որ 2018 թվականին երբ Հայաստանի Հանրապետությունում ուժի մեջ մտավ սահմանադրությունը, գործող սահմանադրության մասին է խոսքը, անհրաժեշտություն է առաջացել նաև տեղական մակարդակում ունենալ խորհրդարանական մոդելին համապատասխան տեղական ինքնակառավարման մարմիններ, այն է ավականու իրական լիազորությունները ընդգծող և միևնույն ժամանակ դա ապահովող իրավական նորմեր։ Եվ այս օրենսդրական փոփոխությունը նպատակավորված է հենց դրան։ Հարգելի գործընկերներ, սույն նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով սահմանել մինչև 4000 ընտրող ունեցող համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների մեծամասնական կարգով ընտրություններ։ Այն է գործող ընտրակարգը, երբ մինչև 4000 ընտրող ունեցող համայնքները կշարունակեն ընտրություններ կազմակերպել եւ ձևավորել թիմ մարմիններ գործող ընտրակարգով 4000 եւ ավելի ընտրող ունեցող եւ բազմաբնակավայր համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների համամասնական ընտրություններ սա ենթադրում է որ 4000 եւ ավելի ընտրող ունեցող բոլոր համայնքներում պետք է լինեն համամասնական ընտրակարգով ընտրություններ որին մասնակցելու են քաղաքական կուսակցությունները եւ դաշինքները ինչու է սա կարեւոր եւ ինչու եմ նշում որ այն շատ կարևոր նախադեպ է եւ մեծ դերակատարում պիտի ունենա ներհայաստանյան քաղաքական մշակույթում։ Սա կարևոր է նրանով, որ քաղաքական կուսակցությունները այլևս իրենց ունեցած էլեկտորատը ամբողջությամբ կարողանալու են իրացնել այն ռեսուրսը, այն քաղաքական ներուժը, որ իրենք ունեն, 5 տարի շարունակ կարողանալու են ավականիում իրացնել։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է հետևյալը. նախկինում ունենում էինք դեպքեր, երբ մեծամասնական ընտրակարգով ընտրվող համայնքապետը շատ դեպքերում 1-2%-ով, երբեմն նաև մի քանի ձայնով պարտություն էր կրում եւ տվյալ քաղաքական ուժի ներկայացուցիչը 5 տարի շարունակ դուրս էր մղվում տվյալ համայնքում քաղաքական դերակատարում ունենալուց։ Այս օրենքի նախագիծը երաշխավորում է, որ այդ համայնքում կլինի առողջ քաղաքական մթնոլորտ եւ եթե հնարավորություն ընձեռվի նաեւ կառուցողական մթնոլորտում ապահովել ավականու համագործակցությունը, ապա փող զսպված ավականի եւ բնականաբար համայնքի ղեկավար։ Սա նշանակում է, որ այն մոդելը, որ արկա է խորհրդարանում, կտեղափոխվի նաեւ տեղական ինքնակառավարման մարմիններ։ Համայնքի ղեկավարի հերթական ընտրությունների քվեարկության օրը պետք է լինի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից սահմանված օրերից լիազորությունների ժամկետի լրանալու օրվան առավել մոտ օրը։ Գործող օրենսգրքում սահմանված է, որ ընտրությունները նշանակում են մինչև լիազորությունները լրանալն առավել մոտ օրը։ Փոփոխություններ են առաջարկվում համայնքների ավականիների անդամների թվականակին, ընտրական գրավիչապին, նախընտրական հիմնադրամների ձևավորման վերաբերյալ կարգավորումներին։ Առաջարկում է մանդատների բաշխմանը մասնակցելու համար անցողիկ շեմը կուսակցությունների համար սահմանել 4% գործող վեցի փոխարեն
իսկ ուսակցությունների դաշինքի համար 6% գործող 8-ի փոխարեն, եւ եթե կողմ քվեարկած քվեաթերթիկների ընդհանուր թվի եւ անճշտությունների թվի գումարի առնվազն 4 կամ 6% կողմ քվեարկած քվեաթերթիկներ ստացել են 3-ից պակաս ուսակցություն, ուսակցությունների դաշինք, ապա մանդատների Başkanı masnaktsumen aravelaguin kom kvyarkats kvyathertikner statsats 3 kusaktsutyunere 2 kusaktsunneri dashinkhe. Sael apahovume nerarakanutyun. Aysinkhen shat khagakakan uzher yev miavorner hnaravorutyun kunenan engetsvats linelu, engetkvats linelu terakan inknakaravarman marminnerum, dranov nayev apahovelu irens khagakakan uzhi nerkayatsvatsutyunu tvyal hamayinki kyankum. Առաջարկվում է անցումային եւ եզրափակիչ դրույթներում սահմանել այն համայնքներում, որտեղ մինչև սույն օրենքնուժի մեջ մտնելը համայնքի ղեկավարը եւ ավականին ընտրվել են մեծամասնական կարգով եւ որոնց համար սույն օրենքով սահմանվում են ավականու համամասնական ընտրակարգով ընտրություններ սույն օրենքնուժի մեջ մտնելուց հետո, եթե ուրեմն այստեղ որոշակի իրավական խնդիրներ էին առաջանում առայն որ ունենք համայնքներ, որտեղ ավականու եւ համայնքապետի լիազորությունները տարբեր ժամկետներում են լրանում։ Եվ հետեւյալ կարգավորումն ենք առաջարկում։ Ուրեմն, երբ լրանում է ավականու լիազորությունների ժամկետը կամ վաղաժամկետ դաթարում դաթարեցում են ավականու լիազորությունները, իսկ համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը չի լրանում։ Մեծամասնական ընտրակարգով ընտրված համայնքի ղեկավարը շարունակում է պաշտոնավարել մինչև իր լիազորությունների ժամկետի ավարտը։ Որից հետո սույն օրենքով սահմանված կարգով արդեն իսկ ընտրված եւ ձեւավորված համայնքի ավականին իր կազմից ընտրում է համայնքի ղեկավար։ Այսինքն ունենք համայնքներ, որտեղ կա գործող համայնքապետ, բայց ընդհանրապես ընտրվել է նաեւ ավականի, երբ ավականու լիազորությունները ավարտվում են, համայնքապետը շարունակում է պաշտոնավարել նոր ընտրված ավականին, աշխատում է հին համայնքապետի հետ այնքան, մինչև նրա լիազորությունների ավարտը։ Այնուհետև, երբ ավարտում են նրա լիազորությունները, իր միջից ընտրում է համայնքի ղեկավար։ Հաջորդ կետով, երբ լրանում է համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը կամ վաղաժամկետ դաթարում դաթարեցում է նրա լիազորությունները, իսկ ավականու լիազորությունների ժամկետը չի լրանում, համայնքի ղեկավարի ընտրություն չի նշանակվում, իսկ վերջինիս լիազորություններն իրականացնում է համայնքի ղեկավարի պաշտոնակատարը, մինչև ավականու լիազորությունների ժամկետը լրանալը։ Միաժամանակ, անցումային եւ եզրափակիչ դրույթներում սահմանվում է, որ սույն օրենքի կարգավորումների համաձայն 4000 եւ ավելի ընտրող ունեցող համայնքներում մեկ անգամ համամասնական ընտրություններ անցկացնելուց հետո անկախ համայնքների ընտրողների թվականակի նվազեցման հանգամանքից հաջորդ բոլոր ընտրություններն անց են կացվելու համամասնական ընտրակարգով։ Հարգելի գործընկերներ, շատ է կարևոր նաև այս կետը, որով առաջարկվում է օրենսգրքից հանել մանդատների առնվազն 40% ստացած կուսակցության ընտրական բոնուսը։ Սա տարբեր հարթակներում քննադատվել է իմ շատ գործընկերների, ձեր շատերի կողմից, եւ այս հանգամանքը հաշվի առնելով մենք որոշում ենք կայացրել, առաջարկել ձեզ այս փոփոխությունը կատարել։ Իհարկե, կյանքը ցույց կտա, ինչպիսի խնդիրներ կարող է առաջացնել նաեւ այս կարգը, բայց ազգային ժողովը իրավասու է խնդիրներ առաջացնելու առանձնանալու պարագայում փոփոխություններ մտցնել նաեւ այս կետում։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև նշել, որ առաջարկում է կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի այն դրույթները, որոնք վերաբերում են Երևան, Գյումրի եւ Վանաձոր քաղաքների ավականիների ընտրության ժամանակ կուսակցությունների դաշինքի կողմից տեխնացուներ առաջադրելու իրավահարաբերություններին տարածել համամասնական ընտրակարգով ընտրվող բոլոր համայնքների ավականիների ընտրության դեպքերի վրա։ Առաջարկվում է լրացում կատարել տեղական ինքնակառավարման մասին օրենքի համայնքի ղեկավարի պաշտոնակատարը վերտարության 27-րդ հոդվածում, որի համաձայն համայնքի համայնքապետի լիազորությունների դաթարեցման ժամանակ, երբ կա գործող ավականի եւ պաշտոնակատար է նշանակվում մարզպետի եւ քաղաքապետի պարագայում վարչապետի կողմից։ Ուզում եմ նաեւ եզրափակելով շնորհակալություն հայտնել ազգային ժողովի Իմքայելը խմբակցության падգամավորներ Վարազդատ Կարապետյանին, Վահե Ղալումյանին, Վահագն Հովակիմյանին, Համազազ Դանիելյանին,
Վարգահաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանին եւ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեորգ Գյորգիսյանին համագործակցային մտնոլորտում այս օրենքի նախագիծը կյանքի կոչելու եւ ձեզ ներկայացնելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն նախարար, հիմա ընդմիջում եմ